Քաղաքացի ակամշակույթի միջազգային կենտրոնի նախաձեռնությամբ Հեշտիա գյուղում անցկացվեց վարժանք Հեշտիայի հասարակության համար, որտեղ ներկայացվեց 2014 թվականի հունիսի 15-ին կայանալի կենտրոնությունների մասին։ Հուշատեսիկները, որ տրեյնինգի ժամանակ ձեր ձեռքում արդեն կան, պատրաստվել է հուշատեսիկը պատրաստված է քաղաքացի ակամշակույթի միջազգային կենտրոնի աջակցությամբ և ICCCC-ի և USAID ազգակերպությունների աջակցությամբ։ Ուրեմն տրեյնինգը կոչված է ձեր ընդհատարածքում ձեր իրավունքների ձեզի տեղյակ պահել, թե դուք ընդհատարածքում ինչպես պետք է որոշվի։ Ես одно хорошо, хорошо то, что раньше гангебели кто-то мог снять и ввели снова назначали. Քանի որ արչեվում ինքնակառավարման մարմինների ընտրությունն է, ապա տրեյնինգի նպատակն է ներկաներին տեղեկացնել ընտրական կանոնների ու փոփոխությունների մասին, քանի որ այս տարի առաջին անգամ է, որ հասարակությունը բացի Սակրեբուլոյի կազմից պետք ընտրի նաև շրջանի գամգեբելի։ Эта программа проводит международный центр гражданской культуры, финансирование из IFS и USAID при финансировании. Значит, мы проводили встречи уже во многих селах. И одна из очередных встреч была проведена здесь, в селе Ештия. Основная наша цель, чтобы проинформировать население, какие новшества были внесены в кодекс самоуправления и в кодексе, избирательном кодексе. И надо сказать, что очень заинтересованные, очень хорошие вопросы были заданы от избирателей, потому что те новшества, которые, например, что первый раз они выбирают гангевели прямыми выборами, и, а также насчет имущества, какие имущества будут переданы местному самоуправлению и какие реформы намечаются насчет самоуправления. Значит, эти тренинги будут проводиться в Ахакалаке и Нинотвицких муниципалитетах. 25 общинных, и одна из была здесь проведена. Բնակիչների խոսքերով նմանատիպ տրեյնինգները շատ կարևոր են ու անհրաժեշտ, քանի որ սրանց միջոցով նրանք կարողանում են իմանալ բոլոր փոփոխությունների մասին։ Նորությունները իհարկե ես արդեն ծանոթ եմ ու այդ նորություններն էլ ծանոթացա, ես կուզենայի ասել, որ ես մեր շրջանի դեպուտատները, ինքնակառավարման մարմինները, ովքեր որ կուզենային դեպուտատ դառնալ, գյուղապետ կամ գանգեբելի, դինեին այնպիսի մարդիկ, ովքեր ժողովրդի առաջ պատասխան տային, ազնիվ, մաքուր, ակնկալիքներն ինձ համար, որ լինեն ազնիվ, մաքուր, թափանցիկ ընտրություններ, հիմնականում ժողովրդը տային այն մարդկանց, ովքեր ունեին արժանապատվություն, ովքեր սրդանց կուզեն մարդկանց լավություն, մարդկանց աշխատանք կատարել, որ մարդիկ ունենան լավ վիճակ, ունենան իրենց համար ազատ զգան, մարդիկ իրենց աշխատանքը ջուրը չեն գնի, մի խոսքով, այս կուզենայի ասել, ես հիմնականում լինի իսկական ղեկավար մարդկանց համար, գյուղապետը քիչ բան չի անում ժողովրդի։ Այդպիսի մարդ կուզենք լինել մեր Հեշտիայի գյուղապետ, ով որ իր վրա վստա, ոչ թե ասենք պաշտոն զբաղեցնելու համար եմ ուզում գյուղապետ դառնալ, այլ իսկական աշխատելու համար, ես այդ կուզեի ասել, իսկական ժողովրդին օգնելու համար, մարդկանց վիճակից դուրս հանելու համար։ Նախագիծը ֆինանսավորվում է USAID-ի և IFS-ի կողմից, որի միակ նպատակն է հասարակությանը տեղեկացնել իրենց իրավունքների ու պարտականությունների մասին։